Մայիսի 18-ին Թբիլիսիում մեկնարկեց ավանդական Վարդատոնը։ Սայաթ Նովայի մեծարման ամենամյա միջոցառումը կազմակերպվում է Վիրահայոց թեմի ջանքերով։ Կիրակնօրյա պատարագի ավարտին Սուրբ Գևորգ եկեղեցու բակում հանգչող բանաստեղծ աշուղի գերեզմանի մոտ Վիրահայոց թեմի առաջնորդ Կիրակոս եպիսկոպոս Դավթյանի նախագահությամբ և հոգևոր դասի մասնակցությամբ կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Արարողությանը ներկա էին Թբիլիսիի ժողովրդական ժողովի, Սակրեբուլոյի նախագահը, Սակրեբուլոյի անդամներ, Վրաստանի խորհրդարանի պատգամավորներ, դիվանագետներ, հյուրեր Վրաստանի հայաբնակ շրջաններից, Հայաստանից։ Հայ մեծ աշուղի մահարձանը բացվել է 1914 թվականի մայիսին։ Այդ տարվանից սկսած ավանդույթի համաձայն մայիսին Վարդատոն է կազմակերպվում։ Եվ մեծանուն աշուղի շիրիմին Սայաթ Նովայի երկրպագուները վարդեր են խոնարհում արդեն 111 տարի։ Վարդատոնը բազմազգ Թբիլիսիում իր շուրջն է հավաքում աշուղական երգի սիրահարներին։ Գորգասալի հրապարակում տեղի ունենում համերգ։ Այս տարի ևս համերգին մասնակցեցին երգի պարի համույթներ և մենակատարներ, կատարելով Սայաթ Նովայի սիրային, խոհական և փիլիսոփայական տաղերը։ Հերմինե Հակոբյան, Աննա Մկրտչյան, Եկեղեցական կյանք։